շնորհակալություն։ Պարոն Ալեքսանյան, նախ շնորհավոր ձեր ծնունդը, առողջ լինեք, որպեսզի փոխվեք, գիտակցեք, որ նույն սուտը, երբ որ ձեր հասցեին ասում են ալյուր գողացող կամ մյուսը, ինչքան վատ երևույթ է, չէ՞, ինչքան գաղջ է, չէ՞, բայց նույն ձևի տրամաբանորեն հասկացեք, որ ժողովրդի անունը տալով ամենավերջի սուտն ու կեղծիքը ասում եք, օրինակ, Լևոնի կամ մյուս եղբոր Սեդրակի հետ, ում հետ ես սովորել եմ, որ ուսանողական տարիներին տենց են եղել։ Անկեղծ, ինչ որ մի բան ասելուց սուտը ձեր մաշկի վրա զգացիք, չէ՞, ինչքան վատ բան է։ Մի արեք, անկեղծ, էլի իմ հարցը, ձեր ելույթի մեջ նշեցիք, որ հարյուրավոր մանկապարտեզներ եք կառուցել, նախ կնշեք, խնդրում եմ, եթե գիտեք, Երևան քաղաքում քանի մանկապարտեզ եք կառուցել, եւ մի անգամ ելույթներից մեկի ժամանակ, պարոն Ալեքսանյան, երբ որ Գյումրիից եկել էին երեխաները, կարող է քաղաքը սխալ ասեմ, ասում էիք, գիտեք, Գյումրի երեխաները խաղում են ցեխերի գրունտային փողոցների մեջ, այնինչ Երևանում Երևանի երեխաները չեն խաղում ոչինչի մեջ։ Մի ուզում եմ հարցնեմ ձեզ, էլի, պարոն Ալեքսանյան, անկեղծ դուք չգիտեք, որ Երևանում անթիվ անհամար գրունտային փողոցներ կա, որ երեխաները ցեխի ու կեղտի մեջ են խաղում։ Եթե չգիտեք, կարող եմ մի օր շրջայց կազմակերպել։ Հիմա իմ հարցին պատասխանեք, պարոն Ալեքսանյան, Երևանում քանի մանկապարտեզ եք կառուցել, քանի հարյուրավոր ասում եք, Երևանում քանիսն եք կառուցել, եւ մյուսն էլ, պարոն Ալեքսանյան, իմ հորդորը ձեզ, նույն տրամաբանությամբ ձեր հասակակից 20,000 հոգի այդ սերունդից մարդ եղել։ Ես գամ կանգնեմ ասեմ, գիտեք, ժողովուրդը, մարդիկ ինչ են խոսում ձեր մասին, ու ինչ որ սենց անհասկանալի ու տենց վատ բառեր ասեմ, նորմալ կլինի էդի։ Այսինքն առարկայական, ասեք, այս մարդն ասել է, այսինչ ժամանակ ալֆայով, բետայով կամ մյուսով եկել է։ Այդպես բան չի եղել, անհարմար չի, ասում նույն ձևով նույն պրոյեկտ արեք ձեր վրա, տեսաք ինչքան վատ երևույթ էր։ Արձագանք, շնորհակալություն։ Պարոն Մանուկյան, նախ գոյություն ունի ամեն ինչի գրադացիա, հասկանում եք։ Ամեն ինչի գրադացիա կա։ Հիմա դուք ասում եք Լևոն Քոչարյանը այդպիսինը չի, ինչպիսինը իրեն ներկայացնում։ Հիմա տեսականորեն իմ տեղը մի չիմացող մարդ լինի, կարող է եւ դրան հավատա։ Բայց հիմա ես ձեզ կոնկրետ իրավիճակ եմ ներկայացնում 8-րդ գումարման խորհրդարանից։ Լևոն Քոչարյանի օգնականը բոյով, բուսաթով, հաղթանդամ մի տղա, փոքրամարմին լրագրողի վրա է հարձակվում, հարվածում, տապալում գետնին, պարոն Մանուկյան։ Պարոն Քոչարյանը ոչ մի բան չի ձեռնարկում, շարունակում է պաշտպանել իր օգնականին, չի դատապարտում, ամբողջ խմբակցությունը ոչ մի բան չի ասում։ Հիմա այս կոնտեքստում դուք ինձ ասեք, այդ ամեն ինչը բերում հանգեցնում է նրան, որ այդ ամբողջ խոսակցությունները ամենայն հավանականությամբ շատ ավելի մոտ են ճշմարտությանը, քան հակառակը, պարոն Մանուկյան։ Երկրորդը, կամ երբ որ, օրինակ, չգիտեմ, ինձ օրինակ մեղադրում են ինչ-որ մի քանի հիմար բաներ, տենց էլ լինում է մամուլում։ Շատ լավ, երբ որ մարդուն մեղադրում ես կոռուպցիայի մեջ, կամ ինչ-որ կոռուպցիոն մի բանի մեջ, դա ինչ որ մի բան պետք է ունենա, հասկանում եք, ինչ որ մի հետևանք որպես այդպիսին պետք է ունենա, էլի, ինչ որ կոռուպցիոն, գող, էս մեկ, այն մեկ, մի հետևանք պետք է ունենա։ Օրինակ, տեսեք, երբ որ Լևոն Քոչարյանին, իր հորը, ընտանիքին մեղադրում են, օրինակ, կոռուպցիա, էս մեկ, այն մեկ, այն մեկի մեջ, ասում են 200 միլիոն դոլար փող ենք պահանջում ձեզնից։ Չգիտեմ, այնտեղ Տանզանիայում թե որտեղ բուքմեյքերական ընկերություն էր, պարոն Քոչարյան, շատ լավ։ Հա, տարբեր ընկերություններում մասնաբաժիններ, այնտեղ ամեն ինչ, ամեն ինչ, օրինակ, պարոն Քոչարյանը ասում են 20 քանի տարեկանում դառել է դոլարային միլիոնատեր ու տենց շարունակ, պարոն Մանուկյան։ Հասկանում եք, դրա տակ կա բան։ Բայց երբ որ ինձ են մեղադրում նմանատիպ բաներում, դա այնքան հեռու է իրականությունից, որ ես չգիտեմ նույնիսկ դա, հասկանում եք, այնքան հեռու է իրականությունից, որ հենա իմ հարցն է քննարկվում, 6 հոգով եք գրանցվել, որ հարց տաք, հարգելի գործընկերներ, ու հարցերն էլ վերաբերվում է նրան, որ այստեղից ամբիոնից ասել եմ, չգիտեմ, ինչ որ մի բան։ Մանկապարտեզների մասին, պարոն Մանուկյան, չգիտեմ անկեղծ ասած, թե քանիսն են կառուցվել Երևանում, բայց կարող եմ ասել, որ սա մենք արձանագրել ենք քարոզարշավի ընթացքում, որ մենք գուցեև ավելի շատ զբաղվել ենք, կենտրոնական իշխանությունը ավելի շատ զբաղվել է մարզերով եւ Երևանին այդքան էլ մեծ տեղ չի հատկացրել սուբվենցիոն ծրագրերի եւ մնացածի մասով ու մի վայրկյան էլի, պարոն Յովան, ու միանշանակ է, որ եկող տարիների ընթացքում Երևանի համար մի շարք նոր ծրագրեր են իրականացվելու։ Երևանում նոր մանկապարտեզներ են կառուցվելու, Երևանի ճանապարհների վրա նաև պետական բյուջեից են գումարներ հատկացվելու, թե սուբվենցիոն, թե այլ եղանակով, սրա մասին հետագայում ավելի շատ առիթ կունենանք խոսելու, բայց այո, այդ քննադատությունը տեղին է, որ Երևանը փոքր-ինչ, փոքր-ինչ աչքաթող գուցե եւ եղած համարենք, բայց միանշանակ է, որ այդ խնդիրը կլուծվի։ Շնորհակալ։ Արձագանք։ Պարոն Ալեքսանյան, լուսավորեմ ձեզ, Երևանում կառուցվել է զրո նոր մանկապարտեզ, զրո։ Հիմա շարունակությունը ասեմ, լավ է, մեկ քայլ առաջ ընթաց գրանցեցի ձեր մոտ, պարոն Ալեքսանյան, որ Լևոն Քոչյանի երիտասարդ տարիներին մեղադրանքներից հետ կանգնեցիք, որ ալֆայով գնացե մարդ են ծեծե, չգիտեմ, էս ա եղել, էն ա եղել։ Եթե կա առարկայական փաստարկված, ասեք, թե չէ դուրս կգա այն տրամաբանության մեջ, որ ասենք ձեր հասակակից 20,000 մարդկանցից ով ինչա մտածել, բազմակարծություն է, կեսը կարող է լինել օբյեկտիվ, կեսը կարող է լինել շատ վատ սուբյեկտիվ։ Իսկ Երևանի հետ կապված, նորից կրկնեմ, ոչ մի նոր մանկապարտեզ չի կառուցվել, ոչ մի։ Այսինքն վերջի տարիներին, մի րոպե, ավարտեմ, էլի խնդրում, պարոն Ռուբինյան, վերականգնեք էլի ժամանակը։ Ես որպես քաղաքի բարձրագույն իշխանություն այն քննադատությունը, որը որ արել եմ Տիգրան Ավինյանին, որ ոչ մի նոր մանկապարտեզ չի կառուցվել, նոր մանկապարտեզ, այն պարագային, որ շատ բաներ, շենքեր ավելացել։ Դա այդպես է։ Եվ գրունտային փողոցների վերաբերյալ էլ պատասխանեք։ Շնորհակալություն հարցի համար, պարոն Մանուկյան։ Ես ոչ մի բանից չնկատեցի առնվազն, որ հետ կանգնեցի, ինչևէ։ Մանկապարտեզներին դուք գուցեև ճիշտ եք, որ զրոյից ոչ մի մանկապարտեզ չի կառուցվել, բայց գիտեք ամենաֆանտաստիկը որն է, որ եթե զրոյից ոչ մի մանկապարտեզ չի կառուցվել, ու դա համեմատենք ձեր իշխանության տարիների հետ, ձեր ոնց չեք ունեցել, Մանվել Գրիգորյանի օգնականն եք եղել, պարոն Մանուկյան, Մանվել Գրիգորյանը հանրապետական խմբակցության պատգամավոր եղել, դուք իշխանություն եք եղել, Լևոն Քոչյանի հայրն է իշխանություն եղել, այստեղ հանրապետական կուսակցությունից շատ մարդիկ կան, եղել եք իշխանություն, զրոն ձեր կառավարման տարիների համեմատ անգամներով շատ է։ Այդքան ֆանտաստիկ իշխանություն եք դուք եղել, որովհետև ձեր ժամանակ ոչ թե թիվը զրո էր կառուցված մանկապարտեզներ, այլ մինուս էր։ Եղած մանկապարտեզները բաժանվում էին, մեջ-մեջ էին ելնում, մեկը գնում, չգիտեմ ում կնոջ բանի, գեղեցկության սալոն էր դառնում, մեկը չգիտեմ ինչ էր դառնում, տո մեկը տուն էր դառնում, ու զրոն դրա համար մեծ թիվ է, բայց չեն կառուցվել զրոյից, բայց հիմնանորոգվել են։ Հիմնանորոգվել են ու հիմա էլ հազար ներողություն ավարտում, ու հիմա էլ տեղի ա ունենում գործընթաց ձեր իշխանության տարիներին սրա նրա գրպանը գնացած մանկապարտեզները քաղաքին ու քաղաքի փոքրիկներին վերադարձնելու ուղղությամբ։ Շնորհակալություն։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։